Եթերում ազատ լուրերն է, տաղավարում Այդա Կիրակոսյանն է, բարև ձեզ։ Հայաստանում խոշորացվող համայնքների մեծ մասում տեղի են ունենալու համամասնական ընտրություններ։ Թիմ ընտրությունները տեղի կունենան հոկտեմբերի 17-ին, նոյեմբերի 14-ին և դեկտեմբերի 5-ին։ Որոշումը կառավարությունը ընդունել է 3 պայմանավորված սեղմ ժամկետների հետ։ Այս մասին այսօր կառավարության նիստին տեղեկացրեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ընտրությունների արդյունքում Հայաստանում կունենանք 79 համայնք, ներառյալ Երևանը, Գյումրին և 5 բնակավայրեր, որոնք ազգային փոքրամասնություններով են բնակեցված և միավորման որևէ գործընթաց հացի մեջ չեն ընդգրկվել։ 79 համայնքից 7-ը որևէ մեկի հետ միավորված չեն լինի։ Դեկտեմբերի 5-ին համամասնական ընտրակարգով 441 համայնքները կմիավորվեն 38 համայնքային փնջերում։ Դրանք են Աշտարակ Ապարանթալին, Արարատ Արտաշատ Մասիս Վեդի, Արմավիրի Մարս, Արաքս, Արմավիր, Բաղրամյան, Խոյ, Մեծամոր, Վաղարշապատ, Փարաքար, Գեղարքունիքի Մարս, Գավառ, Մարտունի, Սևան Վարդենիս, Լորու Մարս, Թումանյան, Սպիտակ, Վանաձոր, Փամբակ, Կոտայքի Մարս, Աբովյան, Գառնի, Ծաղկաձոր, Նորհաճեն, Հրազդան, Նայիրի, Շիրակի Մարս, Ախուրյան, Ամասիա, Աշոցք, Արթիկ, Վայոց Ձորի Մարս, Եղեգնաձոր, Ջերմուկ, Վայք, Տավուշի Մարս, Նոյեմբերյան։ Եվ երկրորդ որոշմամբ 3 կայացված Արագածոտի Մարզի Արևուտ և Մեծաձոր համայնքները նույնպես կանցկացվեն ընտրություն, բայց քանի որ ընտրողների թիվ այս համայնքներում 4000-ից քիչ է, այս երկու համայնքներում կիրականացվի մեծամասնական ընտրակարգով ընտրություն, երկուսն էլ ազգային փոքրամասնություններով բնակեցված, բայց խոշորացվող համայնքները նույնպես դեկտեմբերի 5-ին տեղի կունենան ընտրությունները։ Եվ ուզում եմ նաև հիշեցման կարգով ասել, հոկտեմբերի 17-ին համամասնական ընտրակարգով արդեն ընտրություններ կկայանան Գյումրիում, Գորիս, Տաթև, Տեղ, Մեղրի, Դիլիջան համայնքներում, մեծամասնական ընտրակարգով Շամիրամ, Ֆերիկ, Վիոլետովա համայնքներում, և նոյեմբերի 14-ին համամասնական ընտրակարգով ընտրություններ կանցկացվեն Իջևան, Ստեփանավան և Կապան համայնքներում, իսկ մեծամասնական ընտրակարգով Արզնի և Լերմոնտովա համայնքներում։ Կառավարության մեկ այլ որոշմամբ լրացուցիչ 2 միլիարդ 365 միլիոն դրամ հատկացվեց առողջապահության նախարարությանը կորոնավիրուսային վարակի կանխարգելման, վերահսկման բուժման և այլ համալիր միջոցառումների շրջանակում անհրաժեշտ ծախսերն իրականացնելու համար։ Առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանի խոսքով, եթե բավարար չափով իրականացվի պատվաստման գործընթացը, ապա նման ծախսեր և գումարներ հատկացնելու անհրաժեշտություն չի առաջանա։ Նրա խոսքով, թեև պատվաստման ակտիվություն է նկատվում, այնուամենայնիվ դա բավարար չէ, և կան մի շարք անձինք, որոնք չարամտորեն զբաղված են անընդհատ ապատեղեկատվություն տարածելով և քաղաքացիներին մոլորեցնելով։ Այս դիտարկումը բարգացրեց Նիկոլ Փաշինյանին։ Ինչ ենք ընդհանրապես բողոքում, որ ինչ-որ մարդիկ ինչ-որ բան են անում։ Կա հստակ պետության պարտավորություն, վարչական լծակները գործադրեք, պետքա պատվաստումը գնա առաջ։ Եվ կներեք, ես առողջապահության նախարարությունից չեմ ուզում լսեմ բողոք, որ խանգարում են պատվաստման գործընթացներին։ Պետությունը ունի իր բոլոր լծակները, ընդունել անհրաժեշտ իրավական ակտեր, եթե անհրաժեշտ է ընդունել օրենքներ, և գնալ իրականացնել պատվաստման գործընթացը։ Այսինքն մենք ինչ ենք կենտրոնանում, ով ինչ ասում։ Մարգինալ ուժերն ինչ ուզում են ասեն։ Ես էլի կարող եմ քիչ շատ եմ ասում, մենք նոր ենք 3 ամիս առաջ ենք ընտրություն ունեցել, կառավարությունը մանդատ աստացել իր ծրագրերը իրականացնելու։ Մենք ամեն անգամ կառավարության նիստում պետք է ասենք 4 հոգի կամ 100 հոգի ինչ որ բան ասում։ Գնացեք, ես ձեր առաջ խնդիր եմ դրել, հա, ինձ մի ասեք, ով է խանգարում, ով չի խանգարում։ Գնացեք, լուծեք առողջապահության նախարարությունը, պետական մնացած մարմինները, մենք հստեղ չենք հավաքվել ասելու, որ ինչ-որ մարդիկ բան են անում, խանգարում են մեզ գործել։ Ոչ մեկ չի կարող մեզ խանգարել գործել, խնդիր եմ դրել, գնացեք, լուծեք։ Իտալիայի Հանրապետություն պետական այցի շրջանակում նախագահ Արմեն Սարգսյանը Հռոմում այցելել է Վենետիկի հրապարակ, որտեղ նրան դիմավորել են Իտալիայի պաշտպանության նախարար Լորենցո Գուերինին և բարձրաստիճան զինվորականներ։ Հայաստանի նախագահը ծաղկեպսակ է դրել և հարգանքի տուրք մատուցել հայրենիքի խորանին։ Thank you.
Армен Саркисяни, Италия, Петакан, Айци Шерджанакум, Хайстани Ханрапетутян, Италия и Ханрапетутян на Хагахнери Ховану Нешко, Италия и на Хагахине Ставайдум, Бацвеле, Хайтни Хайне Каричнеш, Ховане Сайвазовску, Геворг Башинджагьяни, Мартирос Саряни, Вартке Суренянци, Хакоб Коджиани, Ашхатанкнери Цуцадруцюне. На Хагахнери Армен Саркисяни, Евсерджо Матареллан, Дителен Цуцадруцюне. Роми Киджи Палатум Эль Мекнаркеле Армен Саркисяни Хандипум Италия и Нахарарнери Хорорти Нахага Марио Драги Хет. Хайкакан Когмиц Хандипмана Маснак Цумен Хайастани Артара Датутян Нахарара Кентрона Камбанки Нахага Италия и Хайастани Арта Каркевли Азор Деспан Цовинар Хамбар Цумяна Нахага и Ашхата Казми Рекавара Нахага и Хорортакана. Оракар Кумтон Тесакан Харцерен Наев Похшахавет Горцак Цуцюннан Длайнелю Херане Карнера. Варчапет Никол Пашиняни ворошмамп Нарек Манукяна нашанаквеле Тарацкаин Караварман ев ентакаруцвацкнери нахарари тегакал. Горцадире ккннарки нор нахагиц вор вераберуме Хайастани Тарацкиц автомеханери хлацуцичнери октагорцвац катализаторнери керамикакан тапоннери артаханман жаманакавор аркелк кирарелун. Ворошум нантунелу депкум Хайастани Тарацкиц артаханман жаманакавор аркелк ксахманви. Караварутюна кнаркмане дрел нор ворошум Хайастани Ханрапетутян Тарацкиц автомеханери хлацуцичнери октагорцвац катализаторнери керамикакан тапоннери артаханман жаманакавор аркелк кирарелу масин. Եթե որոշումն ընդունվի, Հայաստանի տարածքից արտահանման 6-ամիս ժամկետով արգելք կսահմանվի։ Սա անհանգստացնում է ոլորտի ներկայացուցիչներին։ Ազգային ժողովի նախկին պատգամավոր Նիկոլայ Բաղդասարյանն իր դժգոհությունն է հայտնում կառավարության որոշման վերաբերյալ։ Որոշումը ընդունվելու դեպքում քաղաքացիները ստիպված կլինեն դեն նետել այդ կատալիզատորները, որտեղ իրենք որևէ արժեք չեն ներկայացնում, եթե չեն կարող իրենք արտահանել Հայաստանի Հանրապետությունում։ Այս կերպ կառավարությունը ակնկալում է սահմանափակել ավտոմեքենաների խլացուցիչների օգտագործված կատալիզատորների կերամիկական թափոնների արտահանումը, որն իր հերթին կնպաստի Հայաստանի Հանրապետությունում մթնոլորտային օդ վնասակար նյութերի արտանետման կրճատմանը։ Քանի որ Հայաստանում կատալիտիկ չեզոքացուցիչները բարձր գին ունեն, շատերը դրանք ապամոնտաժում ու վաճառում են։ Սակայն եթե որոշումն ընդունվի, դրանք այլևս գնորդներ չեն ունենա։ Հայաստանի Հանրապետության տարածքում պահպանելով այդ կատալիզատորը մենք մի կողմից աղբենք ավելացնում մեր պետության ներսում, մյուս կողմից էլ մենք զրկում ենք քաղաքացին դրա դիմաց ստանալ գումար, քանի որ կատալիզատորի մեջ կան թանգարժեք մի քանի կոմպոնենտներ։ Կազմակերպությունները, որոնք զբաղված են ավտոմեքենաների խլացուցիչների օգտագործված կատալիզատորների կերամիկական թափոնների արտահանմամբ, նշում են, որ այս որոշումը չի կարող նպաստել Հայաստանի Հանրապետությունում մթնոլորտային օդի աղտոտվածության նվազմանը։ Օրինակ, ավտոմեքենան որոշ ժամանակ օգտագործելուց հետո խլացուցիչների կերամիկական կատալիզատորները շարքից դուրս են գալիս, որոնք վերանորոգման ենթակա չեն։ Իսկ եթե մեքենայի կատալիզատորը շարքից դուրս է եկել, պետք է այն անհապաղ հեռացնել։ Հակառակ դեպքում մեքենան անհնար կլինի վարել։ Այսպիսով, կատալիզատորների արտահանումը արգելելով չի կանխվում Հանրապետությունում մթնոլորտային օդ վնասակար նյութերի արտանետումը։ Արտահանումը արգելելով չեն օգնում մթնոլորտի բարելավմանը, մթնոլորտի բարելավման համար պետք է շեշտը դրվի տեղաս մոտորների կայաններում, տեղզաման կայաններում նոր կատալիզատորներ տեղադրելու վրա։ Ոլորտի ներկայացուցիչը նշում է, յուրաքանչյուրն է մտահոգված օդի աղտոտվածությամբ և առաջարկում է հրավիրել ոլորտի մասնագետներին ու լսել նրանց կարծիքները։ Տանումը արգելելով ոչ թե ասում է միայն ոլորտի աշխատողների ֆինանսական բյուջեի վրա, այլ նաև վարորդների, արեստավորների ֆինանսական բեռը առաջացնում ընդհանուր ժողովրդի վրա։ Հիշեցնենք, որ դեռ նախորդ տարի շրջակա միջավայրի նախարարությունը շրջանառության մեջ էր դրել օրենքի նախագիծ, ըստ որի կտուգանվեն այն վարորդները, որոնք առանց կատալիտիկ չեզոքացուցիչների կամ անսարք չեզոքացման համակարգով մեքենա կվարեն։ Նախագծով առաջարկվում է քաղաքացիներին տուգանել 300 000-ից 500 000 դրամի չափով։ Աննա Ղազարյան, Գոր Հովանեսյան, Free News, Ազատ լուրեր։
DG Week 2021 միջոցառումը Երևանում մեկ հարկի տակ կհավաքի տեխնոլոգիական առաջատար մասնագետների ինչպես Հայաստանից, այնպես էլ արտերկրից։ Սա հնարավորություն է աշխարհին ներկայացնել Հայաստանի տեխնոլոգիական նոր գաղափարներն ու ծրագրերը։ Միջոցառման ընթացքում տեղի կունենա նաև DigiTech Summit-ը, որի ընթացքում կքննարկվեն Հայաստանում տեխնոլոգիական արդյունաբերության առջև ծառացած կարևոր խնդիրներն ու ոլորտի նոր հնարավորությունները։ Տեխնոլոգիական շաբաթ Հայաստանում ավելի քան 70 ընկերություններ և ստարտափեր։ DG Week միջոցառման շրջանակներում ամբողջ աշխարից մեկտեղում կհավաքվեն տեխնոլոգիական ոլորտի առաջատար մասնագետներ և քաղաքականություն մշակողներ, ներկայացնելով իրենց պրոդուկտն ու ծառայությունները։ Այս անգամ ևս Հայաստան կգան կամ առցանց տարբերակով կմասնակցեն միջազգային ընկերություններ, ոլորտի ներկայացուցիչներ, ինչպես նաև տարբեր պետությունների ոլորտը համակարգող նախարարությունների ներկայացուցիչներ։ Եվ սա կդառնա գլոբալ միջոցառում, որի կենտրոնում կլինի Հայաստանը, և այստեղ կքննարկվեն ոլորտի շատ կարևորագույն հարցեր և կտան լուծումներ։ DG Week Հայաստան 2021-ը հագեցած կլինի գիտական և տեխնոլոգիական նորարարությունների, արհեստական բանականության և վենչուրային ֆինանսավորման վերաբերյալ գաղափարներով ու ծրագրերով։ Հայաստանի բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը և առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության լավագույն փորձագետները հոկտեմբերի 27-ից մինչև նոյեմբերի 3-ը իրենց հարուստ փորձով կկարողանան կիսվել երիտասարդ ձեռնարկատերերի հետ։ Սա աննախադեպ հաջողություն է հայկական տեխնոլոգիական ոլորտի համար, և շատ ուրախ ենք, որ այն ամեն ընկերությունները, որ կազմում են այս թվերի հաջողություն, ամենը մասնակցելու են տարբեր ձևաչափներով մեր այս DG Week-ի և DigiTech-ի ընթացքում։ DG Week Հայաստան 2021-ի շրջանակներում 16-րդ անգամ կիրականացվի DigiTech Expo ամենամյա միջոցառումը։ Այս տարի այն կլինի իր տեսակի մեջ ամենանդգրկունը, որը երբևէ չի եղել մեր երկրում։ Երկար սպասված միջոցառման համար նախատեսվում է հատկացնել ավելի քան 1400 քառակուսի մետր տարածք, որտեղ մասնակիցներից յուրաքանչյուրը հնարավորություն կունենա ներկայացնել իր ընկերությունը։ Հիմնական, այսպես ասած, մեր թիրախը եղել է առայժմ եղել էր ներքին շուկան, այսինքն ոչ թե միայն այն ընկերությունները, որտեղ գործ են ծավալում, բայց նաև այն մեր ոլորտի ընդհանուր աշխատուժը և նաև ներգրավելով մեր երիտասարդները, որ այս ոլորտը իրենք համարեն իբր ասենք կարիերայի ուղղորդում և տեսնեն ինչ նվաճումներ և հնարավորություններ կան Հայաստանի ՏՏ ոլորտում։ Ըստ Դավիթ Սահակյանի, նմանատիպ միջոցառումները հնարավորություն են տալիս բացահայտել տաղանդավոր մարդկանց և նրանց գործունեությունն ուղղել Հայաստանի տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացմանը, շեշտը դնել տեխնոլոգիական ոլորտում արտասահմանյան կարևոր շուկաների թիրախավորման, ներդրումային ավելի բարենպաստ միջավայրի ստեղծման և բիզնեսի զարգացման վրա։ Մենք տեսնում ենք, որ միջազգային բիզնեսի հետարկրությունը Հայաստան գալով և Հայաստանում առնդի հետազոտողական և զարգացման կենտրոններ ստեղծելու հետ կապված գնահատում է հենց Հայաստանի պոտենցիալը, գիտական պոտենցիալը, որ մենք ունենք այս ոլորտում, և այս մասով մենք շատ հետաքրքիր ենք աշխարհում, և այս workshop-ը, որ լինելու է, սա ևս մի քայլ է այդ համագործակցությունները, խնդիրները քննարկելու, հասկանալու և այդ համագործակցությունները ընդլայնելու։ Հայաստանի բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը շարունակում է աջակցել հայկական ստարտափերին զարգանալ և Հայաստանն աշխարհի համար բացահայտել որպես առաջատար տեխնոլոգիական երկիր։ Լուսինե Գրիգորյան, Հայկ Գևորքյան, Ֆրինյուս հեռուստաընկերություն, Ազատ Լուրեր։ Իսկ այժմ ներկայացնենք կորոնավիճակը Հայաստանում։ Հայաստանում հոկտեմբերի 7-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 268672 դեպք, որոնցից 246259 առողջացած, 5466-ը մահվան ելքով։ Մեկ օրում կատարվել է 9598 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 1309 նոր դեպք։ Կա 502 առողջացած, 26 մարդ մահացել է։ Նախորդ օրն արձանագրվել է մահվան 4 դեպք, երբ բուժարուն ունեցել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահ
ԱՄՆ-ի վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 1225 է։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 15722 բուժարու, ընդհանուր առմամբ կատարվել է 1.780.512 թեստավորում։ Այս ժամի համար այսքանն էինք նախատեսել, ծանոթացեք նաև եղանակի տեսությանը, իսկ մենք կհանդիպենք ժամը 15-ին առայժմ։